Գիտելիքն ու կրթությունը ամենաթանկ կապիտալն է եւ մարդկային առաջընթացի ամենակարևոր նախապայմանը։ Մենք սովորում ենք ողջ կյանքում, ամրապնդում եւ առավել զարգացնում մեր իմացությունները, քանզի գիտելիքով զինված մարդը անպարտելի է։ Այս գաղափարն է ամրագրել իր գործունեության ակունքներում CIS Միջազգային Կրթական Խորհուրդը, որն արդեն 4-րդ տարին է հայ եւ օտարերկրյա ուսանողներին ուղղորդում եւ արդյունավետ տեղեկատվությամբ է ապահովում, կազմակերպելով ինչպես լեզուների խորացված դասընթացներ, այնպես էլ կրթություն արտերկրի առաջատար ուսումնական հաստատություններում։ CIS Միջազգային Կրթական Խորհուրդը ուսանողներին առաջարկում է ամենատարբեր երկրների կրթական հաստատություններում մասնագիտանալու տարբեր ծրագրեր, ամառային ճամբարներ, լեզվի դասընթացներ, նախապատրաստական կուրսեր, քանի որ իսկապես շատերս հաճախ զգում ենք արտերկրում վերապատրաստվելու, ուսումը շարունակելու, ինչպես նաև օտար լեզուներին առավել խորացված տիրապետելու անհրաժեշտությունը։ Կազմակերպությունը հրաշալի հնարավորություն է ընձեռում նաև մագիստրատուրան և ասպիրանտուրան արտերկրի լավագույն բուհերում սովորելու համար։ Միջազգային Կրթական Խորհրդի կողմից առաջարկվող համալսարանները, քոլեջներն ու դպրոցները վայելում են միջազգային համբավ իրենց ուսուցման բարձր մակարդակի, հարմարավետ կեցության, հաճելի միջավայրի, ապահով ու անվտանգ պայմանների համար։ Բոլոր կրթական հաստատությունները հավատարմագրված են բազմաթիվ հեղինակավոր կազմակերպությունների կողմից։ Ուսումնական ծրագրերը բազմաբովանդակ են, ամենատարբեր մասնագիտությունների գծով, հարմարեցված ուսանողների պահանջներին, նախատեսված ինչպես լեզվի իմացության տարբեր մակարդակ ունեցող դպրոցականների, ուսանողների, այնպես էլ տարբեր մասնագետների համար։ CIS Միջազգային Կրթական Խորհուրդ, մասնագիտական դաշտում կայանալու ձեր լավագույն հնարավորությունը։